Մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք կառավարության կառուցվածքի նախագիծը։ Բնականաբար մեծ տեղ ունի նաև արդարադատության նախարարության գործունեությունը եւ դրա տիրույթը, ու հատկապես այդ տիրույթում կարծում եմ հոկտեմբերի 27-ի գործը որպես այդպիսին այդ ամեն ինչի մեջ շատ կարևոր տեղ ունի, որտեղ որ գալիս եք ստեղից ասում եք հոկտեմբերի 27, հարգելի գործընկեր, մի հատ հիշեք ձեր առաջնորդին մինչև հոկտեմբերի 27-ը, մի հատ հիշեք ձեր առաջնորդին, մի հատ հիշեք ինչ էր ասում ինքը իր մասին, ասում էր ես լինելով նախագահ իշխանություն չունեմ, ես անկախ արբիտր եմ, ընդամենը արբիտր եմ, ամբողջ իշխանությունը վարչապետի ձեռքում է եւ խորհրդարանի ձեռքում է։ Հոկտեմբերի 27-ին ինչ եղավ։ Խորհրդարանի նախագահ սպանվեց, վարչապետը սպանվեց։ Եվ ով զարմանք, այն եղնիկներով սվիտրով Հայաստան եկածը դառավ միլիարդատեր։ Պարոն Մանուկյանն էլ, որ այսօր 200 միլիոն քեշ դոլարի կողքը նստած, գա ստեղ ասի կոռուպցիա եմ բացահայտել։ Պարոն Մանուկյան, կոռուպցիան բացահայտելու համար ստեղ գալ հասնել պետք չի, որ ձեզնից աչք թեքվեք, կնայեք ուղիղ կոռուպցիայի աչքերի մեջ, պարոն Մանուկյան։ Ասում է Անդրանիկ Քոչարյանը եւ թիմակիցները Վազգեն Սարգսյանի սպանությունից հետո պաշտոնների ցուցակ էին ներկայացրել եւ տիկին Խամոյան այդ ցուցակից գոնե մեկը նշանակվել, հա? Չի նշանակվել, որովհետեւ Վազգեն Սարգսյանի սպանությունից հետո Ռոբերտ Քոչարյանը մաքրել է ամբողջ պետական ապարատը Վազգեն Սարգսյանի կադրերից։ Եվ այո, Վազգեն Սարգսյանի սպանությունից հետո, Վազգեն Սարգսյանի սպանությունից հետո պետք է իր թիմակիցները Հայաստանում իշխանություն ունենային, բայց չունեցան։ Փոխարենը Ղարաբաղյան կլանը եկավ ու Հայաստանում զավթեց իշխանությունը։ Զավթեց, հարստահարեց ու 200 միլիոն դոլարը ջեբները դրած հիմա էլ նստած է, որ գաք ստեղ ասեք, մենք կոռուպցիա ենք բացահայտում։ Դուք կոռուպցիա մի բացահայտեք։ Ավարտեք։ Դուք որպես կոռուպցիայի Ավարտեք։ դրսևորում ինքնաբացահայտվեք։ Շնորհակալ եմ։